Այս մարդիկ հանգստանում են հայ-ադրբեջանական սահմանից ընդամենը մի քանի 100 մետր հեռավորության վրա։ Դիրքերում խաղաղությունը վերաբերվում է միայն այս շանը։ Պայմանագրային զինծառայողը մոտակա գյուղից է, անցյալ դարի 92 թվականից է կանգնած խաղաղության եւ պատերազմի արանքը։ 92 թվերին եղել է, վաղ տարել որ մարդիկ իրենց ընտանիքը փախցրել են Երևան, Դոլենական, Աբովյան վերջ։ Բայց իմը մնացել է, երեխեն խտին, իմ կինը մնացել է իր տանը, իր հարևանի տանը, որ դե ապահով է։ Շարքային Բեգյանը դիտակետից աչքը չի կտրում Տավուշի մարզի այս հատվածում սահմանային միջադեպերը հաճախակի չեն, տեղանքը ադրբեջանցիներին չի ոգևորում, դժվար է առաջանալը։ Դիվերսիայի երկու փորձ է կանխել այս փոքրամարմին հայ զինվորը։ Ասենք մի անգամ բռնեք մեկ մի քանի ամսից։ Դիրքերում գրեթե բոլոր բառերը նույնությամբ հնչել են հրադադարի բոլոր տարիներին, սպաները նույն բառերն ասում են ավելի համարձակ։ Եթե Ադրբեջանը իր բանակի վրա վստահ է եւ կարա ռազմական ճանապարհը իր հարցերը լուծի, եթե այդքան դուխ ունի, կարա հենց վաղն է պատերազմ սկսի։ Սահման ասվածը Տավուշի մարզում ավելի շոշափելի է, քան թիկունքը, կրակոցները հնչում են գրեթե ամեն ժամ, զինվորների հայացքը դժվար է կտրել սահմանի մյուս կողմից իմանալու համար, թե հնարավոր է հայերի եւ ադրբեջանցիների խաղաղ համակեցությունը։ Ադրբեջանը իրան են ձև պահում է, որ ոնց որ տերում ենք ինքը խաղաղություն չի ուզում, մեզ պարտադրում է ամեն ինչ։ Իրենք դավադիր ժողովուրդ են, հողի գերի, ոնց են ասում, հողի մոլուցք ունեցող։ Խաղաղ դեմքով այս զինվորը 3 զավակի հայր է, ավելի հեշտ է ասում նույն բառերը, մենք պատրաստ ենք հակադարձելու հակառակորդին, թիկունքի ժողովուրդը թող հանգիստ լինի։ Մեր ազգաբնակչությունը թող խոճապի չմատնվի, մեր բանակը պատրաստ է կատարել իր առջև դրված յուրաքանչյուր խնդիր։ Դիրքերում ոչ ոք շատախոս չի, արգելված թեմաների եւ արգելված կադրերի պակաս չկա, նկարահանել կարելի է միայն խոշոր պլանով։ Այստեղ գաղտնիք պահելը հավաքական գործ է։ Բլինդաժում այդ մասին զինվորին զգուշացնում է հատուկ պաստառը, թշնամին չպետք է ճանաչի ծանոթ տեսադաշտը, անտառը, նրա միջով հոսող գետը, դիտակետը սակայն թշնամու աչքի առաջ է։ Նկարահանել կարելի է, կարճ հանգստյան պահերը նույնպես կարելի է նկարահանել, ավելին կարելի է հյուրընկալել երիտասարդների եւ հյուրասիրել։ Շարքային Բեգյանն ավարտում էր իր հերթափոխեցի ծաղումը եւ խոսում ցանկացած միջոցով հայրենիքը պաշտպանելու եղանակների մասին։ Եղանով, կացինով, խանչալով, մի բանով պետք է պահենք։